Այսօր եւ ողջ աշխարհն է ահազանգում ճարպակալման եւ սխալ ապրելակերպի պատճառով առաջացած առողջական խնդիրների մասին, զուգահեռ աճում է պահանջարկը առողջ ապրելակերպի եւ մարզասրահների։ Մեր երկիրը այս հարցում նույնպես բացառություն չէ եւ այսօր ես հյուրընկալվել եմ պրեմիում կարգի անհատական մարզիչ GoFit մարզասրահի հիմնադիր Հովհաննես Ավագյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեզ հյուր ընդունելու համար GoFit մարզասրահը կարծես թե 1 տարուց ավել է որ գործում է Հայաստանյան շուկայում կխնդրեմ պատմել ձեր անցած ուղու մասին ինչպես սկսեցիք ինչու հենց անհատական մարզիչ եւ ինչպես կայացավ որոշումը բացել արդեն ձեր իսկ մարզասրահը եւ ապրել եւ արել այստեղ Ես ի սկզբանե 1991 թվականից զբաղվում էի ջյուդո մարտարվեստով Հետո 2003 թվականին վնասվածք ստացա, այդ ժամանակ փորձեցի արդեն ինձ ավելի շատ գտնել գիտության, կրթության մեջ, առաջին մասնագիտությամբ սննդի փորձագետ եմ, հետո արդեն տեխնացուական ատենախոսությունս պաշտպանեցի Բունյացյանի անվան կենսաքիմիա ինստիտուտում, այնտեղ եմ աշխատում որպես կրտսերգիտ աշխատող։ Հիմա էլ եք աշխատում։ Այո, ու այդ պատճառով որոշեցի, որ քանի որ կենսաքիմիան շատ կապված է սպորտի հետ, ապա շատ լավ կլինի, որպեսզի մարզիչները, մարդիկ, ովքեր որ ուզում են իրենց մարմինը ավելի ճիշտ ճանաչել ու ավելի խելացի մարզվել, ծանոթանան նաև այն բիոքիմիական կարևոր process-ներին օրգանիզմում տեղի ունեցող, որոնք որ շատ կարևոր են ճիշտ նիհարելու, ճիշտ ձգվելու, հղիների հետ ծննդաբերական եւ այլն այսպիսի հարցերի հետ։ Անհատական մարզիչները շատ են, բայց անհատական մարզիչների մեջ էլ կա դասակարգում, հա, պրեմիում կարգի անհատական մարզիչ, ով է այդ մարդը, ինչ հատկություններ եւ ինչ մասնագիտական հմտություններ ունի։ Պրեմիում կարգի ուրեմն որակավորում ստացել եմ 2013 թվականին ու ինչ է ընդգրկում իր մեջ ընդգրկում է մինիմում ուրեմն 5 տարվա փորձ ֆիթնես սֆերայում, այսպես ասած, պլյուս մրցումային մեդալներ, այսինքն մինիմում պետք է 2-3 անգամ Հայաստանի չեմպիոն դառած լինես, եթե ունես միջազգային մեդալներ, միանգամից կարող ես նույնիսկ Հայաստանի չեմպիոն չդառնալ աշխարհ կամ Եվրոպա ունենալ մեդալ ու կրթության հետ միասին իհարկե, թե բարձրագույն կրթություն ունես տվյալ բնակավարում, դառնալ նոր պրեմիում կարգի ֆիթնեսի մարզիչ։ Ես ամեն ինչ ուտում եմ, բայց չեմ չաղանում, ես ինչ էլ ուտեմ, մեկը չաղանալու եմ, այս արտահայտություն, բարի եմ գնում, որ նիհարեմ, ասենց ինչ-որ տարբեր թեվավոր արտահայտություններ կան, որ մենք բարբերաբար լսում ենք, հա, մեր հասարակության մեջ, կուզենամ խոսել մեր հասարակության ընկալումների մասին, արդյոք արդեն մարզասրահ գնալը ընկալվում է ոչ թե որպես միայն նիհարելու միջոց, այլ առողջ ապրելակերպի բաղկացուցիչ մաս, եւ եթե չէ, ինչ պետք է անենք, որպեսզի մարդիկ հասկանան, որ մենակ նիհարել չի մարզասրահ այցելելու հիմնական նպատակը, այլ առողջ ապրելակերպը, առողջ սնվելը ու ընդհանրապես հա սպորտով զբաղվելը նիհարելու համար կարող է եւ չլինի, այլ ընդհանրապես առողջություն պահպանելու եւ հետագայում խնդիրներից խուսափելու համար։ Իրականում մինչև 2013-14 թվականը մարդիկ մարզվում էին ավելի շատ կեցվածքի համար, հետո արդեն երբ որ գիտակցական մակարդակը սպորտի մասով բարձրացավ, հասկացան, որ ավելի լավ է կանխարգելել հիվանդությունները, քան բուժել, համաշխարհային փորձն է այդպես ցույց տալիս, որ ցանկացած հիվանդություն կանխարգելելը ավելի քիչ ֆինանսական ծախսեր է, քան ասենք բուժելը։ Դրա համար սկսեցին մարդիկ մարզվել ավելի շատ առողջ ապրելակերպի, ինքնազգացողության, տոնուսի, բարձր իմունիտետի համար, որտեղ վերջի վերջո ֆիզիկական ծանրաբեռնվածության արդյունքում ստրեսի հորմոնը կորտիզոլի մակարդակը սկսում է արյան մեջ իջնել, իսկ երբ որ իջնում է ստրեսի գորմոնի մակարդակը, իմունիտետը բարձրանում է։ Եվ այդպես օրգանիզմը սկսում է պայքարել օտարածին թույների, միկրոբների, վիրուսների, սնկերի նկատմամբ։ Որ տարիքից է պետք սկսել։ Օրինակ դպրոցում մենք ֆիզկուլտուրայի դասից փախնելը համարում էինք տենց սովորական ինչ-որ բան։ Արդյոք պետք է փոքր տարիքից երեխաների մեջ սերմանել այդ գաղափարը, որ ֆիզկուլտուրան կարևոր առարկա է, միգուցե պետք չի դասերից փախչել, թե մի քիչ ավելի գիտակից մարդը կկարողանա հասկանալ, թե այդ ձեր ասած կանխարգելելը ինչ կարևոր է, քան հետո բուժումը եւ այլն։ Քանի դեռ աշակերտները չեն սովորել կենսաբանություն եւ նմանատիպ առարկաներ իրենց մարմինը, օրգանիզմը ավելի ճիշտ պատկերացնելու համար, խաղային տարբերակներով կարելի է ոչ գիտակցական մակարդակի, եմ ասում, զուտ խաղային սովորեցնել այնպիսի վարժություններ, որոնք որ մենք բակային պայմաններում
անում էինք մինչև սմարթֆոնների հայտ գալը, որովհետև ես որ նայում եմ թե բակային պայմաններում ինչպիսի խաղեր էինք մենք նայում, այդ խաղերի ընթացքում մեր մոտ փաստորեն զարգանում էր կոորդինացիան, զարգանում էր վեստիբուլար ապարատը, զարգանում էր պայթուցիկ ուժը, զարգանում էր բոլոր այն ցուցանիշները, որոնք որ երեխային փոքր այդ տարիքում զարգացման ցիկլում անհրաժեշտ է որ ավելի ուժեղ երեխա ձևավորվի, այսպես ասած։ Իսկ հիմա քանի որ դարի պահանջն է հիպոդինամիա կոչեցյալ, այսինքն մարդիկ գնում են ավելի շատ քիչ շարժվելու, ավելի քիչ շարժվելու են գնում, դրա արդյունքում արդեն սկսում է առաջանալ հենց ճարպակալում հասկացողությունը, որի հետևանքով հենց ստատիստիկ տվյալները ցույց են տալիս, որ համաշխարհային մակարդակով սիրտանոթային համակարգի խնդիրները եւ դրանց մահացության դեպքերը, ինչպես նաեւ շաքարային դիաբետի խնդիրները արդեն 30-ից 40%-ով բարձրացել են հիպոդինամիայի արդյունքում։ Խոսենք այս խնդիրների մասին, շատ դպրոցներում կամ դպրոցների հարակից տարածքներում շատ ազատ վաճառվում են գազավորված ըմպելիքները, տարբեր ինչ-որ տեսակի ոչ այդքան, օգտակար շոկոլադներ, հացի հիմքով ինչ-որ տարբեր ուտելիքներ։ Սա խնդիր է, որին թերևս բախվում են բոլոր ծնողները, ինչպես կարելի է ձեր կարծիքով կարգավորել նմանատիպ խնդիրները։ Կոնկրետ մեր փորձով եմ ասում, ինչպես ենք անում, մենք բարբերաբար մեր ծնողների համար անցկացնում ենք սեմինարներ, ուսուցողական կրթական սեմինարներ եւ առաջինը սկսում ենք ծնողներից, որովհետեւ երեխան չի կարող իմանալ ածխաջուրը, ճարպը, սպիտակուցը, դրա համար սովորեցնում ենք ծնողներին, որ պետք է օրինակ այս ժամին սա ուտել, մրգերը մինչև ժամը 4-ը ուտել, ջուրը խմել մինչև 6-ը շատ, 6-ից հետո քիչ ջուր խմել, օրեկան սնվել ավելի հաճախ, քիչ չափաբաժինելով, որպեսզի նախ նրանք սովորեն իրենց կենսավարության մեջ արդեն փոփոխություններ մտցնեն ընտանեկան ու պլյուս այդ նույնը արդեն կազդի նաև երեխաների վրա ու երեխաները եթե ինչի են խմում գազավորված ըմպելիքներ, որպեսզի ծարավը հագեցնեն, չէ։ Իհարկե քաղցրել, սակայն եթե սովորեցնենք երեխային ջուր խմել, որպեսզի ծարավը հագեցնենք, օրգանիզմը կարող է այդ շաքարի պահանջը լրացնել օրինակ մրգերով։ Եվ այդպես մենք կարող ենք բերել բալանսի։ Իսկ արդեն 8-րդ, 9-րդ դասարանից հետո կարելի է ես նույնիսկ առաջարկել եմ պատգամարմիններին, որպեսզի ուսուցողական ծրագրեր կազմակերպվի ու երեխաներին արդեն սովորեցնել ավելի գիտահարամատչելի ճանապարհով, թե ինչ պետք է ուտել, ինչքան պետք է ուտել, ինչ կբերի իրենց ուտելը կամ ծխելը, ինչ բացասական հետևանքներ կունենա առողջության վրա, որովհետև այդ տարիքում, երբ որ հորմոնները սկսում են ավելանալ, տղամարդկանց երեխաների մոտ, կոնկրետ 14-13 տարեկան աղջիկների տղաների մոտ, արդեն նրանց մոտ հասունացման ժամանակ ինքնադրսևորման, ինքնահաստատման փուլում պետք է ավելի գիտակցական մակարդակը բարձրացնել, որպեսզի ավելի ճիշտ դրսևորեն իրենց շրջապատում եւ ապագայում։ Որ տարիքն է ամենառիսկայինը ճարպակալման համար կանանց եւ տղամարդկանց մոտ, թե այդպեսի ինչ-որ ցուցանիշ չկա։ Ճարպակալման համար ընդհանրապես համարում են 30-ից բարձրը, ինչու, որովհետև հիմնականում հորմոնալ ֆոնը 30-ից հետո սկսում է ավելի փոխվել, այսինքն մեր մոտ արտադրվում են որոշակի կարևոր հորմոններ, կյանքի համար կենսագործունեությունը բարձր, նյութափոխանակությունը բարձր ապահովելու համար, սակայն այդ նույն հորմոնները, օրինակ հենց աճի հորմոնը, սոմատոտրոպ հորմոնը կամ օրինակ քնելու հորմոնը, մելատոնին հորմոնը, իրանք սկսում են աստիճանաբար 30-ից հետո թուլանալ, կամ օրինակ տղամարդկանց մոտ տեստոստերոն հորմոնը, որը պատասխանատու է տղամարդկային ֆունկցիաների հատկությունների համար, սկսում են աստիճանաբար իջնել, այսինքն մեր գերխնդիրը պետք է լինի այդ հորմոնները բարձր պահել, որովհետև այդ հորմոններն են ապահովում օրգանիզմի բարձր նյութափոխանակությունը, ճարպերի այրումը, սպիտակուցի սինթեզը, մաշկի մեջ կոլագենի, էլաստինի, հիալուրոնաթթվի արտադրությունը եւ ընդհանրապես ամերիկացիները այսպեսի ասացված խոսք ունեն well-being, իրենց լավ զգացողությունը, որ իրենք իրենց լավ զգան, այդ հորմոնները հենց դրանց համար են պատասխանատու։ Առողջ քուն, առողջ սնունդ, առողջ քուն ամենակարևորը, առողջ քուն, որովհետև Հայաստանում մեր մոտ մի քիչ քնելու հետ կապված ինֆորմացիայի պակաս ունենք, ու մենք եթե մեր համար 12-ը նորմալ է քնելու, օրինակ իմ on-line մարզվողները, ովքեր որ քնում են ժամը 9-ին կամ 10-ին, դա իրենց համար նորմալ է համարվում դրսում, այսինքն ես հասկանում եմ, որ մենք 3 ժամ ավելի ուշ ենք քնում, իսկ քանի որ հորմոնը ժամը 9-ից սկսում է արտադրվել մինչև ժամը 4-ը, եթե մենք սկսում ենք քնել ժամը 12-ին կամ 1-ին, ստացվում է, որ կիսով չափ մեր մոտ հորմոնների մակարդակը մենք խախտում ենք։ Հա, ինչ որ պահի ես էլ նկատեցի, որ ոնց
թույն բան է դարել ուշ քնելը, ես ուշ եմ քնում։ Չէ, իրականում ուշ քնելը դա լավ բանի չի բերի, որովհետև ուշ քնելու արդյունքում էլի եմ ասում կորտիզոլի հորմոնը բարձրանում, հետև ինչքան մենք սպիտակ լույս ենք տեսնում, օրգանիզմը հասկանում է, որ ցերեկ է, իսկ սպիտակ լույսից սկսում է օրգանիզմը արթուն պահել եւ մելատոնինի ֆունկցիան դադարեցնել։ Իսկ երբ որ դադարում է մելատոնինի ֆունկցիան 1 տարի, 5 տարի, 10 տարի, կարող է մեր մոտ նկատվել քնի ֆունկցիայի խախտումներ, դիցուկ կարող է լինել անքնություն, կարող է լինել քնի տատանումներ, կարող է լինել ապնոյը հիմնականում ճարպակալման դեպքում շատ է լինում ապնոյը, երբ որ քնում են եւ քնած ժամանակ այդ կոկորդի հատվածում ճարպի կուտակման արդյունքում իրանք խռացնելով փորձում են արթնանալ, դա հենց ապնոյն է, դա հիվանդություն է, դա քնի ֆունկցիայի խախտում է համարվում։ Շատ լավ, խոսենք բիզնեսի տեսանկյունից, դուք հիմնել եք մարզասրահ, որը մի կողմից դիտարկում ենք որպես բիզնես, եւ մյուս կողմից դիտարկում ենք որպես առողջ ապրելակերպի պրոպագանդա։ Հեշտ է արդյոք Հայաստանում զբաղվել բիզնեսով։ Առաջին հարցս եւ հարցիս մյուս մասը, ովքեր են ձեր հիմնական հաճախորդները, եթե բաժանենք կանայք թե տղամարդիկ եւ տարիքային շեմերը։ Հաճախորդները հիմնականում բարձր գիտակցական մակարդակ ունեցող մարդիկ են, ովքեր որ գիտեն իրենց մարմնին հոգ տանել, գիտեն ինչի պետքա շաբաթական 3 անգամ մարզվել, որովհետև բացի առողջությունը մարզումները բերում են նրան, որ մարդը մնում է դիսցիպլինայի մեջ, այսինքն իր ամբողջ շաբաթը ինքը կազմակերպում է ըստ մարզումների, ըստ այդ 1 ժամվա համար ինքը կարող է դասավորել ընդհանուր, իսկ երբ որ ինքը կարողանում է երբ է մարդը հասնում հաջողության, երբ որ իր մոտ մի շաբաթ առաջ արդեն պլանավորված է օրը։ Եթե իր մոտ ամբողջ շաբաթը պլանավորված չէ, կարծում եմ պլանավորված չէ նաև մեկ օրը։ Իսկ այդ դեպքում մարդը չի կարող հասնել հաջողության, էլի։ Դրա համար կարևոր է, որ դիսցիպլինան մարզումների լինի տեղին, որը որ կբերի իրան կյանքում տարբեր հաջողությունների։ Մարզասրահում մարզվելը հասանելի է բոլորին, շատերին, թե քչերին։ Հասանելի, այո, հասանելի, որովհետև մենք տարբեր փաթեթներ ենք մշակում, ոչ միայն մեր մարզասրահը, այլ ընդհանրապես բոլոր մարզասրահները, որպեսզի գոնե մինիմալ գումարը այնպես ենք դնում, որ մարդիկ կարողանան մարզվել, մարդիկ կարողանան զբաղվել սպորտով, զբաղվել իրենցով, հասկանան դրա կարևորությունը, որովհետև երբ մարդ չի մարզվել ընդհանրապես կյանքում գոնե մեկ անգամ, նա չի հասկանա դրա էֆեկտիվությունը, երբ որ մարզումներից դուրս է գալիս, հասկանում է այդ թուլությունը, այդ հանգստությունը, վերջապես մարզումների ժամանակ արտադրվում է կարևոր նեյրոմեդիատորներից մեկը էնդորֆինը, իսկ էնդորֆինը, եթե քիմիական կառուցվածքով նայենք, շատ նման է մորֆինին։ Մորֆինը ունի քիմիական ծագում, մորֆինը հանգստացնում է, թուլացնում է, իսկ էնդորֆինը նույն ֆունկցիան է կատարում օրգանիզմի համար։ Երջանկության համար մեր օրգանիզմը պատասխանատու են այլ կարևոր նեյրոմեդիատորներ, ադրենալինը, նորադրենալինը, դոֆամինը, սերոտոնինը, որոնք որ նույնպես մարզումների ժամանակ ակտիվանում են։ Մարզասրահի աշխատանքում կան կանոններ։ Յուրաքանչյուր ոք կարող է գնել 3 վազքուղի, չգիտեմ, գանդելներ եւ հայտարարի, որ ինքը այսուհետ ունի մարզասրահ եւ ինձ մոտ մարզվելով դուք ձեռք կբերեք ձեր երազանքի կազմվածքը, թե կան հատուկ կանոններ, որոնց պետք է հետևել, որպեսզի ունենաս մարզասրահ եւ կարողանաս աշխատել այդպես։ Քանի որ Հայաստանում, այսպես ասած, պիլոտային է դեռ ֆիթնես ինդուստրիան, կարծում եմ, որ այդ միջազգային ստանդարտները, որը որ դրսում ընդունված է, այսինքն առաստաղի բարձրություն, լուսավորվածության մակարդակ, մեկ մարդուն բաժին ընկնող թթվածնի քանակություն, մարզասրահների հագեցվածություն եւ այլն, դեռ մեր մոտ այդ ստանդարտները միջազգային չեն գործում, բայց կարծում եմ մի 5 կամ 10 տարի հետո, քանի որ մենք բոլոր զարգացած երկրներից նկատում որ մի 10 տարի հետ ենք, մի 10 տարի հետո կարծում կանոններով արդեն կկազմակերպվի այդ ամեն ինչը, բայց դա մի կողմ դնանք, իմ համար ավելի կարևոր է մասնագետների կրթական մակարդակը, որովհետև կարող է մարզասրահը լինել ամենագեր ժամանակակից եւ հագեցված, սակայն մի սխալ վարժության պատճառով մարդը ստանա ողնաշարի ճողվածք ու դրանով վերջ տնի իր առողջության, այսինքն ճակերտավոր դառնա հաշմանդամ, այսպես ասած։ Միանշանակ։ Խոսենք կանանց համար շատ ցավոտ թեմայից 90-60-90 չափանիշների մասին։ Շատ կանայք են ձգտում հասնել դրան սովամահ տանջամահ լինելով, չուտելով կամ մարզվելով։ Ի վերջո ինչ է այս չափանիշը։ Դեռ պահպանվում է, դեռ ռեալ է, թե հիմա արդեն այլ կանոններ են գործում կանացի գեղեցկության համար։ Ոնց սովետական դարաշրջանում կար հայտնի շաբաթը
5 անգամից ավել ձուչ ուտել միֆը, որը իրականում միֆ էր, ոչ մի գիտական հենք եւ ապացույցություն չուներ, սակայն եթե մարդկանց ասեին, որ ձու ուտելը լավ է, միգուցե հավերը սովետի ժամանակ չհասցնեին այդքան ձու ածել։ Նույնն էլ վերաբերվում է այս երկրորդ միֆին, 90-60-90 միֆին, որովհետեւ իրականում արդեն 50 տարի է ապացուցված է ամերիկացի գիտնականների, բրիտանացի գիտնականների կողմից, որ իրականում կա կանանց 5 գենետիկ տվյալներ, այսինքն այո 90-60-90-ը մտնում է այդ 5 տեսակի գենետիկ տվյալներից մեկի մեջ, բայց մեկի ոչ ամբողջ, այսինքն կա խնձորաձև գեն, այսինքն դիտողները հաստատ իրենց շրջապատում արդեն ասելուց հետո կնկատեն, որ այս աղջիկը խնձորաձև է, այս աղջիկը տանձաձև է դեպի վերև, տանձաձև է դեպի ներքև, այս աղջիկը ուղղանկյունաձև է, ուղղանկյունաձև վերաբերվում է հենց 90-60-90 տվյալներին, դա հիմնականում ավելի շատ տափաստանային, ավելի օրինակ ռուսական գենը ուղղանկյունաձև, իրենցից շատ լավ վազորդներ են դուրս գալիս, բարձրացածկորդներ են դուրս գալիս, ու նաև վերջապես կա ավելի նախընտրելի տղամարդկանց կողմից, այսպես ասած, գենետիկ տեսակը, դա ժամացույցի տեսակն է, այո, որը պիսոչնի ավազե ժամացույցի տեսակն է, որը որ չաղանալուց այդ աղջիկը չաղանում է հիմնականում ոտքերի հետևի հատվածով, կրծքավանդակի հատվածով, այսինքն ամեն դեպքում վիզուալ տալյան փորի հատվածը նեղ է մնում։ Դրա համար այդ տեսակ բոլորը գալիս են եւ որոշում են, որ անպայման պետք է այդ գենետիկ տվյալին նմանվեն, բայց ամեն մեկը ծնվում է ինչ-որ մի գենետիկ տվյալներով եւ պետք է այդ գենետիկ տվյալների մեջ մարդուն փորձել հասցնել իր ուզած արդյունքին։ Իր ցանկացած արդյունքին։ Ես ինքս զբաղվում եմ սպորտով ու եթե 1-2-3 անգամ ինչ-որ սպորտային հաղորդում ես նայում կամ ինչ-որ բան ես թերթում Facebook-ում, բնականաբար ալգորիթմը բերում է ինձ եւ վստահ եմ ինձ նման շատերին մի շարք այլ, չգիտեմ, գովազդներ ու հիմնականում այսպիսի գովազդներ մի հարեք 5 օրում 20 կիլոգրամ առանց սահմանափակելու կերեք եւ կնիհարեք 10 կիլոգրամ, ասենց ինչ-որ բաներ, որ անկախ քեզանց քլիկ ես անում եւ հասկանաս այդ ինչա, դա բնականաբար միջև վերջ չես գնում եւ ուզում եմ հասկանալ, հնարավոր է, ռեալ է 5 օրում 10 կիլոգրամ նիհարելը կամ առանց ուտելիքի սահմանափակման շատ արագ նիհարելը, թե սրանք միֆեր են, որ ուղղակի քլիկով փորձում են հաճախորդներ հավաքել ոչ պրոֆեսիոնալ մարդկանց կողմից։ Տեսեք, ընդհանրապես ոչ միայն ֆիթնես ինդուստրիայում, ընդհանրապես բոլոր բնագավառներում մարդիկ իրենք են որոշում, թե հասարակության որ շերտին ներգրավեն իրենց բիզնեսի մեջ։ Այսպես ասած, բոլորս էլ գիտենք, դա գաղտնիք չէ, որ ցածր IQ ունեցող մարդկանց քանակությունը ավելի բարձր է, քան բարձր IQ ունեցող մարդկանց քանակությունը։ Եվ պարբերաբար այո, խորհուրդ տրվում է մասնագետների կողմից, բացատրվում է, որ եթե 1 կիլոգրամ ճարպ իրենից ներկայացնում է 7700 կալորիա, եթե դիցուք համարենք 7000 կալորիա։ Եթե 5 կիլոգրամը դառնում է 35000 կալորիա եւ մենք ստեղծենք դիսբալանս կալորիայի 1000 կալորիայով, ապա 35000 կալորիան դառնում է 35 օր։ Ապա դա նշանակում է, որ հետեւաբար կարելի է 5 կիլոգրամ նիհարել 35 օրում, եթե ստեղծել դիսբալանս։ Սակայն կիլոգրամը եւ լիտրը դրանք տարբեր հասկացություններ են, այսինքն կա ջրաղային հավասարակշռության խախտում օրգանիզմում, որը հիմնականում հայերի մոտ բարձր տոկոս է կազմում, դա պայմանավորված է մեծ քանակի աղի պարունակությամբ ու պայմանավորված է մեծ քանակի պանիրի օգտագործմամբ մեր հասարակության մեջ ու աղի պանիրի։ Օրինակ տեսեք, իտալացիները օգտագործում են կամ ռիկոտա տեսակի պանիրը կամ մոցարելան, որոնք որ ավելի կատնաշորային են, երբեմն այո պարմեզան են, բայց պարմեզանը այդպես չեն կտրում դնում հացի մեջ ուտում, պարմեզանը այո բանջարեղենային աղցանների մեջ մարացնում են, քերում են, որպեսզի ստանան որոշակի քանակությամբ կարևոր յուղեր եւ պրոտեիններ։ Իսկ մեր մոտ ավելի շատ ոչխարի, աղի պանիրն են օգտագործում, մարդիկ շատ են սիրում կամ հենց սովորական պանիրը, բայց աղացման ցիկլը մեր մոտ ավելի բարձր մակարդակի է, այսպես ասած, ընթանում։ Դրա համար 1 գրամ աղը պահելով 3 միլիլիտր ջուր կարող է տարիների ընթացքում, ասենք 1 տարվա ընթացքում մարդը գալիս ասում է 7 կիլոգրամ չաղացում։ Իրականում ոչ թե չաղացել, այլ նրա ջրաղային հավասարակշռությունն է
խախտվել եւ ավելորդ հեղուկ է կուտակել։ Հետևաբար, եթե մենք նրա ջրաղային հավասարակշռությունը կարգավորում ենք եւ 5 օրվա ընթացքում նա 3-ից 4 լիտր ավելորդ հեղուկ է կորցնում, որը որ ջրաղային հավասարակշռության կարգավորման արդյունքում էր, դա նորմալ է։ Բայց ինչ վերաբերվում է, որ 1 ամսվա ընթացքում նիհարել սիստեմատիկ կարելի է նիհարել 10, 15, 20 կիլոգրամ, դա էլ եմ նշում, դա ցածր IQ ունեցող մարդկանց ներգրավելու համար է, ոչ մի գիտական հենք եւ բացատրություն չունի, սակայն այդպես ավելի բիզնեսի մեջ շատ է հնարավոր մարդ ընդգրկել, քան ավելի դժվար է բացատրել, կրթել, ինֆորմացնել, սովորացնել, մարդիկ չեն ուզում կրթվեն։ Այլ հիմիկվա ժամանակաշրջանում։ Մարդիկ ուզում են արագ, մարդիկ նույնիսկ 1 րոպե չեն ուզում վիդեո բանը նայեն, էլի իրենք ուզում են արագ 1 ամսում հարսանիքից առաջ նիարեն 15 կիլոգրամ եւ իրենց երազանքների ֆիգուրան ունեն։ Բա այն մարդը, որ 10 տարի մարզվում է, այդ աղջիկը 10 կիլո չի նիարել։ Հա, դա բան չի, էլի տրամաբանական չի։ Դրա համար ամեն մարդ վերցնում է այն մասը, որը որ ցանկանում է վերցնել։ Այո, կարծես դուք ընտրել եք ամենաբարդ ուղին, սկզբում կրթել ձեր պոտենցիալ հաճախորդներին եւ հետո աշխատել իրենց հետ։ Սա գիտեմ, ինքս գիտեմ իմ փորձից, որ բավականին բարդ է, դուք էլ նշեցիք, որ մարդիկ չեն ուզում կարդալ, լսել, կրթվել։ Այս դեպքում ո՞րն է ձեր մարքեթինգային ստրատեգիան։ Ոնց եք փորձում այսպես ասած, ասենց ասեմ, այս գործը, այս սիրելի զբաղմունքը կդառնա բիզնես այն ժամանակ, երբ որ ես ձեր հետ կխոսեմ սարոջկայով, այսպես ասած, քանի դեռ ես մարզիչ եմ, քանի դեռ ես մարզում եմ իմ մարզվողներին, շարունակելու եմ մարզվել, ինչքան որ իմ ուժը ու հնարավորությունները ների, դեռ սա բիզնես չի դառնա։ Սա կլինի հաճելի զբաղմունք, կլինի մարդկանց օգնելու կարևոր գործ։ Իսկ մեր բիզնեսի մարքեթինգը ճակերտավոր ասած, ստրատեգիան դա մեր արդյունքն է, երբ որ մարդը հասնում է արդյունքի, վերջնանյութը, ելանյութն է կարևոր այստեղ, ելանյութը, երբ որ մարդ լինում է առողջ, երբ որ մարդ սկսում է կարգավորել իր քնելը, երբ որ մարդ սկսում է ճիշտ սնվել, իսկ երբ որ այդ ամբողջը անում է, հետևաբար տրամաբանորեն նա իջնում է, այսինքն մենք աշխատում ենք ոչ թե հետևանքի վրա, բժշկության մեջ այսպեսի բան կա, որ պետք է աշխատել ոչ թե հետևանքի վրա, այլ պատճառի վրա։ Գլուխը ցավում է, տալիս են գլխացավի դեղ։ Դա հետևանքն է։ Իսկ պատճառը, որ խոսքի օրինակ, ասենք պարանոցային հատվածի օստեոխոնդրոզ կա։ Մենք լուծում ենք մեր բիզնեսի մեջ պարանոցային հատվածի օստեոխոնդրոզը, որի հետևանքով արդեն մեր մոտ մարդիկ սկսում են շատանալ։ Լավ, տեսեք, խոսեցինք պանիրի, աղի պանիր ուտելուց, մենք ամեն ինչ ուտում ենք հաց, մակարոնի հետ ենք ուտում հաց, բլինչիկի հետ ենք ուտում հաց եւ առիթներին էլ 3 տակ ուտեստ, հետո տորտ, հետո աղանդեր, հետո սուրճ, այդ ամեն ինչը համեմված ալկոհոլով եւ շատ ծովածուցիչ ըմպելիքներով եւ մյուս կողմից էլ փորձում ենք այդպես կահարել առողջ ապրելակերպը։ Ի վերջո, հայերի համար, մեզ համար առողջ ապրելակերպը որտեղ է սկսվում եւ որտեղ է ավարտվում։ Առողջ ապրելակերպը սկսվում է այնտեղ, որտեղ արդեն իրենք գալիս են, ասում են ես ուզում եմ զբաղվել սպորտով, ու երբ որ հարցնում եմ ինչի, ասում են, որովհետև ես ամաչում եմ, որ իմ նասկին ես չեմ կարողանում հագնել, ու իմ երեխան է հագցնում, դա արդեն ամաչելու երբ որ մարդը 35 տարեկան է, ու իմ նասկին կամ 40 տարեկան չի կարողանում հագնել։ Երկրորդը, երբ ասում է ես գնացի հանգստանալու ու ծովափում ամաչեցի իմ վերնաշապիկը հանել։ Այսինքն առողջ ապրելակերպը սկսում է այդտեղ։ Միանշանակ սկսում է այդտեղ, իսկ ինչ վերաբերվում է մակարդակին չունի վերջ առողջ ապրելակերպ, այսինքն մենք անընդհատ ինչքան կրթվում ենք, այնքան հասկանում ենք, որ մեր մարմինը պետք է առողջ պահենք, որովհետև մեր մարմինը մինչև կյանքի վերջ մեզ պետք է, այսպես ասած, ավելի լավ է մենք հիմա սնունդը ուտենք դեղի նման, քան հետագայում Սթիվ Ջոբսն էր ասում։ Դեղ ուտենք սնունդի պես։ Շատ լավ, վերջին ամիսին մեծ աղմուկ հանեց մի օրենք, որով սահմանափակվում էր ռեստորաններում, սննդի օբյեկտներում աղի առկայությունը սեղաններին։ Այս շատ հետաքրքիր կլինի մասնագետի հետ խոսել այս օրենքի մասին։ Կնպաստի այս օրենքը սահմանափակումը
աղջ օգտագործելուն կամ աղջ օգտագործելու, չգիտեմ, չափերին, թե ոչ։ Կրթելու երկու մակարդակ կա, ինֆորմացնելու երկու մակարդակ կա, երկու ձև կա, այսպես ասած, մեկը երբ որ նույնը բիզնեսի մեջ, այսինքն կառավարելու երկու ձև կա, երբ որ քեզանից վախենում են կամ երբ որ քեզ հարգում են։ Հարգում են ում, հարգում են լիդերին։ Ինչ են հարգում լիդերին, որովհետև լիդերը միշտ սկզբից է գնում, լիդերը ուսուցանում է իր անձնական փորձով, այսինքն դաստիարակության ամենալավ եղանակը դա անձնական փորձով մարդուն դաստիարակելն է։ Իսկ երկրորդ տարբերակը դա վախենալն է։ Կարծում եմ, որ իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ լավ կլիներ, որպեսզի մեր պատկան մարմինները իրենց անձնական փորձով սկսեին դաստիարակել, ոչ թե վախեցնելով, չի կարելի, մենք ոչ մեկս ոչ 10 տարեկան ենք, ոչ 15, որ մեզ վախեցնեն, այ որ կտուգանենք, չէ, մեզ պետք է կրթել, մեզ պետք է ինֆորմատիվ բարձր մակարդակի հասցնել, որպեսզի մենք նայում ենք դիմացինին, այսինքն դիմացինը, եթե մեզ ասում է, որ աղ պետքա չուտել, որովհետև աղը վտանգավոր է, կամ բժիշկը ասում է ծխել չի կարելի, որովհետև ծխելը վտանգավոր է, դա առաջացնում է շաքար օգտագործելը ճարպակալում է առաջացնում, ծխելը թոքերի հիվանդություն է, բայց դու նայում ես բժշկի սեղանին դրված է մի տուփ սիգարետ ու նրա փորը մոտավորապես 110-120 սանտիմետր է տրամագծով, հասկանում ես, որ նա չի պահպանում ոչ առաջին, ոչ երկրորդ կանոնը։ Նույնն էլ էստեղ, երբ պատկան մարմինները խոսում են աղից, կարծում եմ, որ նրանք պետք է ունենան ատլետիկ կառուցվածք, գոնե ոչ սպորտային, էլի եմ ասում, առողջ ապրելակերպ վարեն, այսինքն չքշեն մեքենաներ, ավելի շատ ոտքով քայլեն, ավելի շատ իրենց փորձով ցույց տան, որ իրենք իրականում զբաղվում են առողջ ապրելակերպով, իսկ դա արդեն կբերի նրան, որ մարդիկ կտեսնեն լիդեր։ Իսկ երբ որ մարդիկ տեսնեն լիդեր, նրանք կսկսեն ենթարկվել լիդերին։ Դա ինձ թվում է ամենալավ եղանակը կլներ։ Ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, երևի թե մեր բնակչության 80%-ին, ովքեր օրվա մեծ մասը նստած են անցկացնում, համակարգչի առաջ եւ հետո բողոքում են տարատեսակ ցավերից եւ բարաճկաներից։ Տեսեք, նստած, քանի որ տենդենսը գնում է դեպի հիպոդինամիա, դա նշանակում է, որ նստած աշխատելու ժամանակ մարդկանց մոտ միջողային տարածությունը մենք ունենք ողնաշար, մենք ունենք ողեր, մենք ունենք միջողային սկավառակ, որը գտնվում է միջողային տարածությունում, հետևաբար երբ որ մենք անընդհատ նստած ենք, մեր մոտ սկսում է արդեն միջողային տարածությունը նվազել։ Կան դեպքեր, երբ մեր մոտ գալիս են մարզվելու, մենք ուզում ենք նրանց մագնիսոռեզոնանսային տոմոգրաֆիայի արդյունքները եւ հաստատվում է դա մեկ անգամ եւս, ամենայն դեպս մեր մոտ ստատիստիկ տվյալներով կարող եմ ասել 10-ից 4-ը ունի ողնաշարային խնդիրներ, դա կարող է լինել թեթև պրոտրուզիաներ, դա կարող է լինել ողնաշարի ճողվածքներ, կարող է լինել էսաձև կամ ցեաձև սկոլիոզ, որը տարբեր սխալ նստելու դիրքերի պատճառով կամ պայուսակը սխալ ձևի ուսին գցելու պատճառով է առաջանում, ինչու՞ չէ նաև 30-35 տարեկան մարդկանց մոտ, որը որ պետք է նկատվի իրականում 50-ից 60 տարեկան մարդկանց մոտ նկատվում է միջողային տարածության նվազեցում եւ ողերի դիստրոֆիկ դեգեներատիվ փոփոխություններ։ Այսինքն սա եւս մեկ անգամ վկայում է այն մասին, որ նստակյացությունը բերում է նրան, որ միգուցե մենք հիմա գումար ենք աշխատում չհասկանալով ու չգնահատելով մեր առողջությունը, որովհետեւ նայում ենք մեզնից երկու անգամ հասակով ավելի բարձր մարդկանց տարիքով ու ասում ենք, դե նորմալ է քայլում են, բայց իրականում նրանք քայլել են 20 տարի առաջ ու 30 տարի առաջ, որովհետև այն ժամանակ չի եղել հեռախոս, նստակյաց աշխատանք։ Իսկ հիմա այսպես ազդակ եմ ուզում անեմ բոլոր նստակյաց կյանքով վարող մարդկանց, որ ավելի լավ է ես հիմա ասեմ, որ ավելի ցավոտ է, քան հետո դուք դա զգաք ձեր մարմնի վրա 15-20 տարի հետո դուք ունենալ եք լուրջ ողնաշարի խնդիրներ, որ հետո դա վերականգնելը կարելի է ասել պրակտիկորեն լինելու է անհնար։ Շատ լավ, շատ հետաքրքիր զրույց է ստացվում իմ հաղորդման վերջում բոլոր հյուրերիս խնդրում եմ պատասխանել մի քանի բլից հարցերի, որոնց պատասխանում ենք կարճ եւ առանց մտածելու։ Գնացինք։ Գնացինք։ Դուք ինքներ հետևում եք խիստ ծննդակարգի։ Այո։ Լավաշ թե մատնաքաշ։ Ոչ մեկ։ Քաղցրավենիք։ Ոչ։ Երբեք։ Երբեք։ Երկար քայլել թե գնալ մեքենայով։ Մեքենա։ Գոհեք ինքներ ձեր կազմվածքից։ Հիմա ոչ։ Ամենազվարճալի ցանկությունը, որով ձեզ երբևէ դիմել են մարզվողները։ Կրծքերս 4 ռազման մեծացնել։ Խաշ թե բրոկոլիով ձվածեղ։ Խաշ։
Քանի տարեկան է ձեր ամենատարեց հաճախորդը։ 76։ Ընկերների հետ գարեջուր խմել, թե նորից գնալ մարզվելու։ Ընդհանրապես չեմ խմում։ Ով է ձեր տանը ավելի խիստ ծննդի հետևում, դուք թե ձեր կինը։ Երկուսով։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Մարզվեք, եղեք առողջ, հետևեք առողջ սննդակարգի, քայլեք հնարավորինս շատ, իսկ ձեզ հետ M-մարքեթինգներ, ես Էմանեիկը հանդիպենք։